ջան, ես ինչ լավ ես արել, որ գտելես ինձ։ Լուրերը շուտ է տարածում, այն էլ լավ լուրերը։ Հա, չէ։ Դու քեզնից ասա, ինչ կա, չկա, ո՞նց ես, ինչ ես անում։ Սենց ասեմ, ես պիտի քեզ տեսնեմ։ Դե չի քննարկվում։ Դե համարս գրի, ուզան գիտեմ սպասում։ Վաղը։ Վաղը։ Դե առավոտը կզանգեմ, հստակ տեղ կպայմանավորվենք։ Ապրես, որ զանգեցիր։ Գոր։ Ընկերս էր։ Այստեղ են գիտես պատերազմի ժամանակ անի օգու կյանքը պետք էր։ Շատ լավ բժիշկ է։ Շատ։ Շատ լավ է։ Բայց մենք որտեղ կանգնեցինք։ Ու որտեղ։ Այստեղ էի, թե ավելի ներքև։ Հե, դե անշնով։ Ուս գնում, ու էի տարի, իը։ Զգուշ, պախնում ես ինձ ալինց։ Գոր, դու հասկանում ես, որ մամատ տաննավ է, եթե հանգարծ ինքը գա ինձ սենց, տեսնի ես ամոթից կմերնը։ Նախ, մամաս գնաս, որ մենք մեզ ազատ զգանք։ Հետո ամոթա, որ ամուսնուդ քեզ համբուրում, հա։ Չէ, ես դեմ չեմ, որ դու ինձ համբուրես, բայց չի լավ մամայի հարցը անտեսել։ Չէ, բայց դու ոնց որ դեմ ես։ Չէ, ես դեմ չեմ, որ դու ինձ համբուրես, ուղղակի պետք չի մամային անտեսել, լավ։ Չէ, բայց դու ոնց որ դեմ ես, հա։ Ասեցի, չէ։ Զգուշ, ես ամեն ինչ հասկանում եմ, այնպես ռոմանտիկայով գիպսը չէ, խեղտում ես։ Հա, ինձ թվում է, ես պատմության մեջ միակ հարցն եմ, որ կոտրած ձեռքով ամուսնացել ու կապտուկներով։ Բայց դու տենց էլ շատ սիրում, դու միշտ ես սիրում կյանքս, միշտ։ Խափում ես։ Չեմ խափում, ճիշտ եմ ասում։ Արամ ջան, ես լավ էլ ոնց որ գլուխ ես անում, ախպերես։ Հա, բա գիտես, սաղ կյանքս պարապսարատման եմ եկել։ Ես գործը ժամանակին պապաս արել։ Մի օր ասեցի մեծանամ, ես էլ քո կողքը բոքս եմ բացելու։ Եկա պապայիս մոտ, դասից էի փախել։ Նայեց ժամին, նայեց ինձ, ասեց, ինչ ես անում ես ժամին ստեղ, դու դասի չպիտի լինեիր։ Թասալո շատը։ Չէ, կյանքում վրեզ ձեր չի բարձրացրել։ Ուղղակի ասեց այն ինչին, որ ես զգտում եմ, շատ ծանր ու դժվար աշխատանք է։ Գործի մեջ տարբերություն չի դնում։ Ուղղակի ամեն ինչ անում է իմ համար, որ ես լավ ապագա ունենամ ու լավ սովորեմ։ Դե էտ ախպերս, մեր ծնողները իրանցից կտրում են, որ մեր համար ապագա ստեղծեն։ Տենց է, պապաս էլ դառը դատում կոպեկ-կոպեկ հավաքում էր, որ ես սովորեի։ Եկավ հասավ ապրիլյանի ժամանակ, պապաս զոհվեց։ Դե ես երկրորդ կուրս պիտի փոխվեի։ Դե էլ ինչ սովորել, ընտանիք պահել էր պետք։ Դե հիմա դու հետ կարաս անես։ Եկյար, հիմա ոնց անեմ, որն անեմ, սովորեմ, աշխատեմ, տուն դնեմ, ընտանիք ստեղծեմ, ուղղակի ամեն ինչ միանգամից է պետք անել, ես մենակ եմ, ու չգիտեմ որն անեմ ու որից սկսեմ։ Ախպերս, դու մենակ չես, խիմեն կողքի չենք։ Դե նկատի ունեմ, այդ ամենը մենակ պիտի անեմ։ Ախպերներով կկտնենք, իրար օգնելով առաջ կգնանք։ Հա, այդ մեկը հաստատ։ Լիլիթ, զգույշ ես լինում, ու ամեն քայլիդ մասին ես պիտի իմանամ, ուր գնացիր, ինչ արեցիր, ում հետ։ Ու քեզ խնդրում եմ, եթե ինչ-որ մեկը քո կյանքում կհայտնվի, ես պիտի իմանամ դրա մասին, լավ։ Հասկացա։ Հաստատ, Լիլիթ։ Հա, հասկացա։ Ու եթե չես ուզում ես խառնվեմ այդ հարցին, դրա հետ չես շփվում ու չես պատասխանում զանգերին, լավ։ Դե գնայ։ Քրոջս է կա ուզում, կպնենք էրա։ Կսպան։ Արմ։ Աջան։ Բա երբ ես մտադիր գնալ։ Դե երևի ես երկու օրը։ Հա, փաստորեն ես մեր վերջին հանդիպումն է։ Չէ, չէ, ինչ վերջին հանդիպում, մենք դեռ էլ ենք հանդիպելու, ես դեռ մերոնց էլ չեմ ասել։ Բա որ չհամաձայնվեն, է։ Չհամաձայնվել չկա, որոշել եմ պիտի գնամ։
կգնամ, կփորձեմ, կլինի, կլինի, չէ, հետ կգամ։ Հսը։ Մաշ, իմ համար մի բան է կարևոր, որ իմանամ դու ինձ սպասում ես, որ իմանամ հետ գալու համար ինչ-որ մի պատճառ ունեմ։ Արմ, դու քո հայրենիք գալու համար պատճառ ես ման գալիս։ Չէ, Մաշ, այդ նույն բանն է, ոնց որ մարդիա տուն գնալու համար պատճառ ման գա, բայց տունը տուն չի, երբ որ մեջը հոգի չկա։ Մաշ, ես ուզում եմ, որ դու իմ տանը լինես միշտ, ուզում եմ, որ դու լինես այնտեղ։ Չնայած շատ խորաց է։ Ցուրտ է, քայլենք։ Քայլենք։ Մամ ջան։ Հա ջան։ Ինչ ես մտել սենյակ, ու դուրս չես գալիս։ Կարդում եմ, տղես։ Թե մեզնից ես քաշվում։ Չէ, տղես, կարդում եմ։ Հետո ուզում եմ մենակ մնաք ու ձեզ ազատ զգաք։ Մամ ջան, դենցա, որ քո ներկայությունը մեզ չի խանգարում։ Տղես, ամեն ինչ կարգին է։ Ես վայելում եմ։ Մենք էլ ուզում ենք քո ներկայությունը վայելել։ Ես մենակ ուրախ եմ դրա համար։ Ծնողի համար չկա ավելի լավ բան այս կյանքում, քան երեխու երջանկությունը։ Փոխադարձ, Մամ ջան, երեխան էլ ուզում է իր ծնողի ուրախությունը տեսնի, աչքերի փայլը տեսնի, ներկայությունը զգա։ Հեսա կգամ։ Մանես թեյ դրել։ Ես ոնց կարող եմ չվայելել իմ հարցի դրած թեյը։ Սպասում եմ։ Արդեն ուշ է։ Արմանն ասեց գալիս եմ ու չկա։ Տղե, դες վերջերս շատ ուշ է գալիս։ Որովհետև տղեց սիրահարված է։ Բայց մեկը մյուսի հետ ի՞նչ կապ ունի։ Հա, որ ուշ է գալիս։ Կարող ա զանգեմ։ Չէ, մի զանգի։ Ասես գալիս եմ։ Երկու ժամ առաջ։ Այ որ հիմա զանգես, նույն պատասխանն ես լսելու։ Արմանս էս վերջերս շատ ագրեսիվ է։ Չգիտեմ հետը ինչ ա կատարվում։ Էլ ինչի չգիտես։ Տղեդ չի հասկանում, որ ես կյանքի փորձ ունեմ։ Իրանից մի քանի շապիկ ավել եմ մաշել։ Ինչ պահանջում եմ, ասում եմ։ Իրանց համար եմ ասում, նրան թվում է ես հին մարդ եմ, հա, բայց մտածելակերպի հին ու նորը որն է։ Ուղղակի ես մարդկանց լավ եմ ճանաչում, ինքը հավատում է դեմքին ժպտացող, բայց մեջքից հարվածող մարդկանց, բայց իմ մեջքը արդեն ծռվել է այդ հարվածներից։ Հասկանում եմ։ Չէ, հոգնել եմ, Մարիամ, հոգնել եմ, շատ եմ հոգնել։ Տանս մեջ կռիվա, հոգումս կռիվա, ես իմ դեմ կռիվ եմ տալիս, ուզում եմ ընտանիքիս պաշտպանել, երեխեքիս պաշտպանել, բայց հենց իմ երեխեքին չեն հասկանում, Մարիամ, հենց իմ երեխեք։ Սրանք քուր աղբեր, որ սենց կշփչում են, սրանց տակը մի բան կա։ Հա, ես էլ եմ դրանից վախենում։ Ահա, քերոշն առավ, մտավ սենյակ։ Կարող է դրան տուն բերի։ Չէ, հա, չեմ կարծում, ոչ նայա եկողը, ոչ էլ սայա նրան հետ բերողը։ Ես ուղղակի զարմանում եմ, գիտես։ Արի այդ թեման փակենք, հա։ Այդ աղջիկը երկու ամիս իմ տան հարցներ ձևանում, ծնողներին բերում էիր, տանում էիր, հյուրասիրում էիր, տեսար։ Ստեղ ոչ ոք մեղավոր չի, ստեղ մի հոգի է մեղավոր, ուզում ես ասեմ ով է մեղավոր, ստեղ քո տղեն է մեղավոր, ուրիշ ոչ ոք։ Ուղղակի սենց որ մտածում եմ, ուղեղս կախում է, բալավ դրանց մարդկությունը ով մնաց, մի օր մի հատ չզանգեցին հարցնեին, ձեր երեխեն ծանր վիրահատություն ա տարել, ո՞նց եղավ, ինչ արեցիք։ Դուք ես պետք ա դրանց զանգելը։ Չէ, պետք չի։ Ուղղակի ևս մեկ անգամ համոզվեցի, որ ես ճիշտ եմ անում, որ սոված մարդկանց չեմ սիրում։ Դրանք որ ուտում կշտանում են, հետո մեզ են ուտում։ Լավ էլի, Ռոզի։ Այ կտեսնես ես անգամ ես տխոս համար ինչ աղջիկ եմ ճարելու։ Դու չխառնվես։ Խառնվելու եմ։ Ախպեր, ասում եմ, այդ տղուն հանգիստ թող, թող ինքը իր համար կգտնի։ Ես չեմ սպասելու, մինչև երեխուս հիասթափությունը անցնի ու ինչ-որ մեկին գտնի տուն բերի։ Իմ տղուն համար ես եմ գտնելու։ Թո բեր, ուզում ես մեկի տեղը երկուսը բեր, մեկա քո տղեն, երկուսից ոչ մեկին չի սիրելու։ Կտեսնենք։ Կտեսնենք։ Հա, դե դուք որբի դեմքով, ցեխոտ կոշիկներով, սոված աչկերով մարդկանց սիրահարեք, չէ՞։ Կլինի չգնաս, Մաշ։ Չ
չեմ կարա ուշարթեմ։ Գիտեմ, բայց չեմ ուզում, որ գնաս։ Վաղը իմ հանգստյանօրն է, եթե կուզես, կաղենք վաղը տեսնել իրար։ Վաղը պիտի գնամ գործարան, վերջնա հաշվարկս վերցնեմ ու գամ։ Տոմս առել ես։ Չէ հլը։ Հաստրեն կարող եմ համոզել, որ չգնաս։ Չէ, բայց կարող ես ստիպել, որ շուտ գա։ Հաստատ ես որոշել։ Հա, հաստատ որոշել եմ։ Լիլ, հո բան չի եղել, առավոտից չեմ կարողանում հետդ կապնվել։ Լիլ, հո բան չի եղել, առավոտից չեմ կարողանում հետդ կապնվել։ Լիտխի ես անջատում, չա եղել։ Զանգելու կարիք չկա, էլ չզանգես ինձ։ Ալեքսը ո՞նց է։ Մոն, կարո՞ս գաս։ Ինչ ա եղել։ Կարո՞ս գաս։ Հիմա կգա։ Ինչ ա անում կյանքս։ Թե եմ դրել, սպասում եմ միառա, որ խմենք։ Խոսեցիր մամայի հետ։ Ասեցիր, որ ես նեղվում եմ, որ մեկ ուսանում եմ։ Հա, հասել եմ կյանքս, բայց ուզում ես մի անգամ էլ դու ասա։ Անպայման։ Իսկ որ խմենք կարող է, դու դուրս գանք, մենք շմա անգանք, զբոսնենք։ Մմ, ցուլտա։ Բայց դու սիրում էի, որ դուրս էինք գալիս, ման էինք գալիս։ Էդ այն ժամանակ էր, որովհետև քեզ տեսնելու միակ տարբերակը դա էր։ Այ, հիմա հասկացա։ Իսկ հիմա դրա կարիքը չկա։ Բայց դու տարբեր տարբերակներ ունես։ Օրինակ։ Օրինակ ինձ գրկելու։ Արդեն գրկել եմ։ Համբուրելու։ Արդեն համբուրում եմ։ Քեզ սիրելու։ Ու ուրիշ տարբերակներ էլ կան, ասեմ։ Էլ մի շարունակի, թե է եռած։ Պաստորեն ռոմանտիկ բա, թե է կտրեց։ Թեից հետո։ Սպասում եմ քեզ սենյակում։ Ինձ ոչ մի բան չի խանգարում քեզ ասելու, թե ինչքան շատ եմ քեզ սիրում։ Ես էլ քեզ շատ, շատ։ Դուրնը։ Չեմ կարում քեզանից կտրվեմ, չի ստացվում։ Այսինքն չես բացելու։ Բացելու եմ։ Դե բացի։ Ա, եկավ։ Արման ջան, այսօր էիր։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Տղա ջան, ասպես գալիս եմ 5 ժամ հետո ես գալիս։ Աչքներս ջուր կտրեց։ Լուրջ խոսալու բան ունեմ։ Մի րոպե, դու երևի սոված կլինես, սեղան դնեմ, հետո նոր բալես։ Չէ, մամ ջան, կերել եմ, դու նստի։
Ինչ է եղել տղա ջան։ Մամ, պապ, ես ուզում եմ գնամ Մոսկվա։ Մոսկվա։ Հա։ Ինչի համար տղա ջան, ինչի համար ես գնում։ Ինչ ես ասում տղա ջան, ինչ Մոսկվա, ինչի մասին է խոսքը։ Չէ գոր, ես քեզ պիտի տենամ, ես հարցը հեռախոսով խոսալու հարց չի։ Ալեքս։ Հա, պապ։ Սոված չես։ Պապ, սոված չեմ։ Տղա ջան, առավոտից ոչ մի բան չես գերել, ոնց սոված չես։ Տեղ ես խմում, մի կտոր բանկեր։ Չեմ ուզում, պապ, ոչ մի բան ուտամ։ Հո, ցավեր չունես։ Չէ, չէ, նորմալ ամեն ինչ։ Տղա ջան, Լիլիթի հետ կապված ինչ-որ հարցեր կա։ Ինչ ես հարցնում։ Չէ, ուղղակի մտավ մոտդ, երկար խոսեց, հետո դուրս եկավ, մտավ իր սենյակ ու սենյակից դուրս չի գալիս։ Կարող է պետք է ես խառնվեմ։ Չէ, պապ, ուղղակի քուր ու աղբյուր տարբեր բաներից էին խոսում։ Ես չգիտեմ ինչի դուրս չի գալիս սենյակից։ Մի խոսքով ես անհանգստանալու պատճառ չունեմ։ Չէ, դու ավելովա գնաս հանգստանաս։ Է թողում եք, որ մարդ հանգստանա։ Գնա, գնա հանգստացի, պապ ջան։ Մի հատ էլ քրոջդ հետ խոսեմ, հետո կգնամ կհանգստանա։ Չէ, չէ, այդ երախոն հանգստո, գնա դու հանգստացի։ Եվ ուրեմ հաստատ ինչ-որ բանկա էլի։ Արամ, հա աղբերես։ Անջատեց աղբերես, գրեց էլ ինչ չզանգես ու անջատեց կյար։ Ինչի, բան ես ասել։ Չէ, աղբերս, ամեն ինչ շատ լավ իր հունով գնում էր։ Առավոտ իրար հետ խոսացինք, դե հետո իրան հարմար չէր, ինձ էլ հարմար չէր, քաղմասի մոտ էինք աղբեր։ Սկսեցինք գրվել ու հետո ընթացքում գրեց էլ ինչ չզանգես ու հիմա զանգում եմ, չի պատասխանում։ Չի պատասխանում։ Բայց կարող ես սխալ բան ես գրել։ Չէ, ոնց կարող ես սխալ բան գրեի։ Դե մի հատ է զանգի։ Զանգում եմ, չի պատասխանում, երևի համարս բլոկ ա գցել։ Հանիմով զանգ, այ աղբեր։ Ալո։ Լիլ, չանջատես, Արամն է։ Ես քեզ գրել էի, որ ինձ չզանգես։ Էլի չզանգեմ, բայց չիմանամ պատճառը։ Չիմանամ ինչի համար։ Ինչ եմ ես քեզ արել։ Ինչով եմ ես քեզ նեղացրել։ Ես որ տենց բան չեմ հիշում։ Դու Լիլի ինչա կատարվում, չեմ հասկանում։ Համարս բլոկից հանի, հանգիստ խոսանք։ Արամ, ես չեմ ուզում ընդհանրապես քո հետ խոսեմ։ Ու դու լավ գիտես ինչ ա եղել։ Թե դու ինձ մտածում ես, ես մի ամիտ եմ ու չեմ իմանալու։ Ինչ ես իմանալու, կամ ընդհանրապես ինչ կա իմանալու։ Ինչ կար, ես քեզ անկեղծ ասել եմ։ Իսկ այն, որ դու գորի ընկերն ես։ Գորի ընկերը։ Բայց դա ի՞նչ կապ ունի, թե ես ում ընկերն եմ։ Ու հետո գորի ընկերը լինելը դա պարտություն է։ Փաստորեն դու չես ժխտում։ Չէ, չեմ ժխտում։ Հա, գորը իմ ընկերն է։ Բայց դու որտեղից ես գորին ճանաչում։ Դու հատուկ ես մտածելիս, չէ՞։ Գորն է քեզ դիպել, որ դու նման բան անես։ Ինչ ես խոսում։ Ասա, հատուկ ես արել։ Լիլի, ես քեզ չեմ հասկանում։ Չես հասկանում, որովհետև քեզ ձերք չի տալիս դա։ Լիլ, ես չի պատկերացնում, որ դու նման մարդ ես, որ դու ընդունակ ես նման բանի։ Լիլ, դու հենց հիմա ինձ ինչ-որ բանում մեղադրում ես, բայց ես չեմ կարում հասկանամ, թե ինչու։ Տենց պրիմիտիվ տպավորություն եմ թողել, հա։ Ես Ալեքսի քույրն եմ։ Բարձես, Մանեն այստեղ է ապրում։ Բարձես, հա, Մանեն այստեղ է ապրում։ Ծաղիկներ են ուղարկել։ Իսկ ով է ուղարկել։ Մեջը բացիկ կա։ Բանը ես քեզ են ուղարկել։ Ինձ։ Ուհ, քեզ։ Գոր, դու ես։ Շատ շնորհակալ եմ, բայց խնդրում եմ, արի սենց պայմանավորվենք, որ մյուս անգամ ավելոր ծախսեր չանես, հա։
Մանես, ես չեմ ուղարկել։ Բա ովա։ Չգիտեմ, վրեմ բացիկ կա, որ կարթաս ես էլ կիմանամ։ Աշխարի ամենասիրուն աղջկան, ժպտա։ Ստեղանում չկա գրված։ Գոր ազնիվ խոսք, ես չգիտեմ սա ով անվիրել, խնդրում եմ հավատա ինձ։ Գոր։ Երեխեք, ես ինձ սիրուն ծաղիքներ են։ Մանե ջան, գորը սա նվիրել։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Լավ եք։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ եմ, կարող եմ ներս գալ։ Հա, իհարկե, դու ես ընտանիքի անդամ ես։ Լիլիթ տաննա, կարող եմ բարձրանալ։ Վերևում է իր սենյակում։ Բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան։ Ո՞նց Ալեքսի քուրն ես։ Ալո։ Ինչ ա ապեր։ Անջատ է ծախվեր։ Արամ։ Անջատ է ծախվեր ես, անջատ է հեռախոսը։ Հա, ինչի։ Կյաշ, դու գիտես ինքը ով ա։ Չէ, պատկերացնում ես ինքը ով կարա լինի։ Չէ, ով ա որ։ Ալեքսի քուրն։ Ինչ։ Իմ համար էլ էր այդ ամեն ինչը շոկ։ Բայց ո՞նց կարա տես բանի, Արամ։ Չգիտեմ, աղբերես, չգիտեմ, չգիտեմ, ճաշ։ Վերջ, աղբերես, վերջ։ Ամեն ինչ շատ ավելի լավ էր իրական լինելու համար։ Գնում եմ աշխատելու, պապ։ Դա ջան, բայց դու աշխատանք ունես։ Ու աշխատում ես, չէ։ Պապ, ստեղի աշխատավարձով ո՞նց ենք տուն գնելու։ Կամ ինչքան ենք վարձով ապրելու։ Չէ, չէ, ես քեզ հետ համաձայն չեմ։ Դու ես վիճակում ո՞նց ես աշխատելու։ Ո՞նց եմ հիմա աշխատում։ Դու ինչի համար ես գնացել կռիվ։ Ես իմ երկրից չեմ հրաժարվում, պապ։ Ես ժամանակավոր եմ գնում, գործ կա, կանչում են։ Բայց Արման ջան, դու ինչ կարաս անես քո այս վիճակում։ Ինք հետ մոռանում։ Ես ոչ մի բան չեմ մոռանում։ Ես շատ լավ գիտեմ ինչ կարամ անեմ, ինչ չէ։ Ու գնալու։ Որոշել ես։ Հա, որոշել եմ։ Ու այդ երբ ես որոշել, կարելի է իմանալ։ Այսօր առավոտյան, երբ որ առաջարկը ստացա։ Բայց ով ա քեզ կանչում, ախր դու ինչ կարաս անես, Արման ջան։ Ախր Ման, վերջ։ Ո՞նց վերջ։ Դու երևի մոռանում ես, որ վերջերս ես հիվանդանոցից դուրս գրվել։ Ինքը մոռանում ա, որ դեռ բուժման մեջ ա, եւ ընդհանրապես շատ բան ա մոռանում։ Ես գնում եմ Մոսկվա։ Դեռ տոմսը չեմ գնել, բայց հաստատ գնալու եմ մի քանի ամսով։ Չէ, տղա ջան, իմ համար է ընդունելի չի։ Ամեն մարդ պիտի ապրի ու աշխատի իր հողում, իր երկիրը շենացնի։ Այդ փախնելը նույն դավաճանությունն ա։ Բապ, ես չեմ փախնում, չեմ դավաճանում։ Ուղղակի գնում եմ փող աշխատեմ, որ գամ տուն գնենք։ Ուղղակի չեմ ուզում ամբողջ կյանքում վարկ փակենք, ամբողջ կյանքներս կոպեկ հաշվենք։ Ախր Արման ջան, պապի իզուր մի համոզի։ Ես հիմա տոմս գնայեմ ու առաջին իսկ ռեյսով կգնամ։ Լևոն, մի բան ասա։ Մարիա։ Արման ջան, երեքով կաշխատենք, մի բան կստացվի։ Մամ, նա ցես իրար խառնում էր, ոնց որ մշտական եմ գնում։ Մի քանի ամսով եմ էլի գնում։ Ու դու հույս ունես մի քանի ամսում տան փող ես աշխատելու, հա։ Ես համենայն դեպս քիչ չեմ աշխատելու։ Բոլոր գնացողներն էլ մի քանի ամսով են գնում ու մնում են ընդմիշտ։ Պապ ջան, ես գալու եմ, նպատակներ ունեմ։ Ու իմ բոլոր նպատակներն ու երազանքները կապված են ստեղի հետ։ Ես իմ հողը չեմ թողնի, պապ։ Առանց դա շատ բան եմ թողել։ Ես ձեզ մենակ չեմ թողնի։ Այս ժամանակավոր է, ժամանակավոր։ Ես ինչ հա, ես չեմ հասկանում։ Այս տանը շատ տարօրինակ բաներ են կատարվում։ Իս աղջիկը
Չեմ հասկանում, եթե ուզում ես գալիս ես մեր տուն, գիշերը մնում ես, առավոտը թողնում գնում ես։ Լավ, չեմ հասկանում, ես տունը կայարան, հա՞։ Դու տես ես վաղը Լիլիթին ինչ ա անելու։ Լավ։ Ինչ ուզում ես արա, մենակ կռիվ մի սարքի, ես գնամ քնեմ։ Հա, դու գնա քնի, իմ աչքերը չի փակվում։ Ոչ մի ձևով չեմ հանգստանում։ Ես մինչև դրա երեսին ինչ մտածում եմ, չասեմ, չեմ հանգստանալու։ Շատ սիրուն ծաղիկներ են։ Ես ինչ ա եղել։ Ոչ մի բան, ոչ մի բան։ Մանե ջան,